Փարիզից Հայաստան վերադառնալու նպատակն աշխատանքն էր։ Ֆրանսահայ ռեժիսոր դերասան Ժիրայր Բաբազյանը եկավ մի գործով, մյուս գործերը շղթայվեցին մեկը մյուսի հետևից եւ մնաց ավելի երկար, քան կարծում էր։ Արդեն 4 տարի է Հայաստանում եմ։ Վերջերս էլ տեղի ունեցավ օպերայի խճանկար խորագրով բեմականացված համերգը, որին մեծ ոգևորությամբ էր պատրաստվել։ Սա շատ հոյակապ առիթ է նաև ծանոթանալու մեր նոր սերունդին, որոնք շատ տաղանդավոր են, բարձրագույն մակարդակի վրա են, եվրոպական մասշտաբներով եմ ասում, իսկապես լավ, ու որոշել են 9 հատվածներ միջազգային օպերաներից կատարել, որոնցից 3 բեմացիչներ հրավիրել են, որոնցից մեկը ես եմ։ Թատրոնից օպերա, օպերայից թատրոն։ Այս անցումը Ժիրայր Բաբազյանի ստեղծագործական կյանքում միշտ կա։ Ասում է, տարբերություններն ու նմանություններն էլ միայն լրացնում են իրար։ Ես նույնիսկ մեկ-մեկ երկու կողմերին էլ ասում եմ, որ դերասաններին ասում եմ, մի քիչ օպերայի երգիչներից սովորեք, ինչպես ձայնը, ուրեմն հասցնել դահլիճ առանց կորալու, և կամ օպերային երգիչներին ասում եմ, որ ինչպես սովորեք մի դերասաններից ոչ շարժվում ապոց մարմինով եւ այլն, այդ բոլորը իրար հետ պետք է մերվեն, ինձ համար մեկ է։ Ժիրայր Բաբազյանը նաև շարունակում է ֆիլմերում հանդես գալ որպես դերասան։ Այս ընթացքում նկարահանվել է Միքայել Պողոսյանի ֆիլմում, առաջիկայում ևս մեկ հայկական ֆիլմում կնկարահանվի։ Նրա խոսքով Հայաստանում իր հիմնական աշխատանքին ավելացել է մեկ առաքելություն՝ նոր սերնդի հետ աշխատանքը։ Եվ այդ նոր սերունդը իմ մեջ խնդրաբանություն է առաջացնում, որ գոնե ասում ես, որ կյանքում գուցե մի բան ես անում, որ մի բան ես տալիս, որ օգտակար կլինի։ Միայն դու քեփքով ասին չես մտահոգվում, որ դու լավ դինես, այլ ուրիշին փոխանցելու այդ զգացողությունը դա։ Ֆրանսահայ ռեժիսորի ներկայիս մտահոգությունը Հայաստանում մշակույթի ֆինանսավորումն է։ Նրա կարծիքով հատկապես թատրոնը կարիք ունի մեծ աջակցության, որի համար պետք է ավելի շատ ֆինանսավորում տրամադրել։ Մյուս կողմից ասում է, ֆրանսիական թեթևությունն է պակասում հայ թատրոնին, ինչն էլ հիմա փորձում է փոխանցել ոլորտի սկսնակ ներկայացուցիչներին։